հասնենք։ Եթե հասնենք կոնկրետ փուլի, դատարանը Չէ, այս մասը ինչ է բացահայտում, նախկինում դուք նորից նույնաբովանդակ միջնորդություն ներկայացրել եք, դատարանը այդ մասով դիրքորոշում հայտնել է։ Չէ, չի հայտնել։ Ոչ, հարգելի դատարան, չի հայտնել, ասեմ ինչի չի հայտնել։ Դատարանը չի կարող այս փուլում գնահատել արարքի իրավական գնահատականն ու փաստական նկարագրությունը համընկնում։ Չէ, ոչ, հարգելի դատարան, դրա մասին չի միջնորդություն։ Խնդրում եմ մի վայրկյան, մի քիչ ուշադիր փորձենք հասկանալ միջնորդության հիմքը։ Իրավական գնահատականը փոխելը եւ նոր մեղադրանք առաջադրելը տարբեր բաներ են։ Իրավական գնահատականի փոփոխությունը Սահմանադրական դատարանն էլ այդ մասով Հարգելի դատարան, 107 որոշման մի անգամ դատավճիռ տվեք մեղադրական պրոցեսին, դե հիմա այսպես ասում եմ, Բայց պարոն Ռուբենյան, ինչ գիտեք, ինչ դատավճիռ եք տալու, ոչ մեկ չի կարող իմանալ։ Իրավական արգումենտ եմ բերում, ասում եք Սահմանադրական դատարանը էս ասեց, Սահմանադրական դատարանը ըստ ամենը ասել է մի բան, Ռոբերտ Քոչարյանը եթե մեղավոր չի, մի բան սխալ է։ Էդ ասել, վճռում եք դատարանը։ Ասում եք նոր մեղադրանք ներկայացնելու մասով, այդ հարցը Սահմանադրական դատարանը այլ գործով լուծում տվել է։ 107 Ինչ ասել։ Որոշմամբ։ Ինչ ասել։ Ինչ ասել։ 277-րդ հոդվածի 4-րդ 5-րդ մասը վերաբերելի են 276-րդ հոդվածի 3-րդ մասին, այսինքն յուրաքանչյուր դեպքում, նույնիսկ արարքի իրավական գնահատականը փոխելու դեպքում պետք է նոր մեղադրանք ներկայացնելու որոշում կայացվի։ Ֆորմալ մասին չեմ ասում, ես ասում եմ կոնվենցիոն իմաստով նոր մեղադրանք են քննում։ Այն ինչ որ հիմա ներկայացված է, ոչ մի առնչություն չունի նրա հետ, ինչ որ մենք քննել ենք նախորդ 6 տարիների, 7 տարիների ընթացքում։